Սաղաթելյան, տարի ջահերով երթի մասնակիցների թիվը մեծանում է, սա ինչի մասին է խոսում, արդյոք մեր հասարակությունը, մեր ժողովուրդը հետզհետե դառնում է ավելի պահանջատեր։ Այսօր այս հրապարակում մեր ժողովրդի ներկայությունը շատ ուղիղ պատասխան է եւ մեր թշնամիներին եւ նաեւ նրանց խամաճիկ Հայաստանի կառավարությանը, ում թվում էր, որ այլևս կարող է փակել Արցախյան էջը կամ ուրանալ հայոց ցեղասպանությունը։ Այսօրվա մեր այս եղանակային պայմաններում մեր ժողովրդի ներկայությունը այս հրապարակում եւ ջահերով երթին դա շատ ուղերձ է նաեւ ամբողջ աշխարհին ու նաեւ մեր թշնամի պետություններին, որ Հայաստանի իշխանությունների հետ փակ դռների հետևում ցանկացած պայմանավորվածություն դա հայ ժողովրդի հետ պայմանավորվածություն չէ։ Դա ընդհանրապես օրվա իշխանության եւ իրենց միջև պայմանավորվածություն է, որովհետեւ մեր ժողովուրդը այսօր մեկ անգամ եւս փաստեց, որ Տեր է իր դատին, Տեր է իր պահանջատիրությանը, Տեր է հայ ժողովրդի հավաքական իրավունքներին եւ այսօրվա ջահերով երթը միայն ցեղասպանության զոհերի հիշատակը ոգեկոչման համար չէ, այլ նաեւ պահանջատիրության երթ է եւ կարծում այս ծավալի ներկայությունը նաեւ ուղիղ ուղերձեր հենց դրա։ Սաղաթելյան, ձեր ներկայացրած նախագիծը, հենց որ Հայաստան խմբակցություն է բերել, արդեն հստակ են ճակատագրի արժանանալու։ Իշխանությունները ասում են դա անիմաստ քայլ է, որտեղ օրենսգրքով արդեն իսկ դա դատապարտելի է։ Ավելի Վահագն Ալեքսանյանն էր գրառում արել, ասում է, որ դաշնակցությանը ոչ ոք չի սիրում։ Նրանք ինչ նախագիծ էլ բերեն, ինչ էլ անեն, միևնույն է հասարակության կողմից բացասաբար են ընդունվել։ Այդ ճղճիմները չեն հասկացել, որ սա դաշնակցությունն է ներկայացրել, բայց վերաբերում է մեր ամբողջ հայ ժողովրդի ճակատագրին։ Ինչ են ջղաձգվել, ինչ են հարձակվել, ինչ ենք ասում։ Ընդ որում իրենք այսօր ասում են մենք չենք ուրանում, մենք չենք ժխտում, մենք չենք հրաժարվում։ Եթե չեք ուրանում, չեք հրաժարվում, չեք ժխտում, եկեք օրենքի նախագիծ ենք բերել, որը ավելի է մասնավորեցնում, պատիժն է խստացնում, հստակեցնում հայոց ցեղասպանության ուրացումը, նսեմացումը, ենթակա պատժ, եկեք միացեք։ Ինչ եք հարձակվել, ինչ եք վայնասունը կապել։ Դա ասում են արդեն իսկ պատժել է, ինչու են էլի նման բաներ։ Դե ակնհայտ է, ընդամենը օրեր առաջ Նիկոլ Փաշինյանը շատ հստակ ասել է, որ ձգտում ենք ունենալ նոր սահմանադրություն, որտեղ չի լինելու անկախության հռչակագիրը։ Իսկ անկախության հռչակագիրը չլինել նշանակում է վերջնականապես հրաժարվել Արցախից եւ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումից հերթական անգամ բավարարել Թուրքիի պահանջը։ Այս հայտարարությունը անելուց հետո հիմա հասկանալով ժողովրդի վերաբերմունքը, տեսնելով մարդկանց զայրույթը, փորձում են հերթական անգամ մանիպուլացնել, թե գիտեք ինչ կա, մենք չենք ուրանում։ Իրանք ուրացել են ամեն ինչ, շարունակում են այդ քաղաքականությունը, իսկ այսօր մեր ժողովրդի ներկայությունը պատասխանը հենց դրա։ Պարոն Սաղաթելյան, վերջերս պատիվ ունեմ խմբակցությունը շրջանառության մեջ դրեց այսպես իմպիչմենթի գործընթացը, բայց Հայաստան խմբակցությունը միջօրը չի արձագանքել իր դիրքով։ Պատիվ ունեմ խմբակցությունը շրջանառության մեջ չի դրել նման բան, բայց ժամանակը չի։ Եթե մեր գործընկերները ունեն նման առաջարկություն, միշտ պատրաստ են քննարկելու, որևէ խնդիր չկա։ Իսկ բավարար գործողություն եք նախատեսում եք վերսկսել, կա նման ծրագիր։ Տեսեք, այսօրվա խորհուրդը մեր հավաքելու նպատակը, օրակարգը, գիտեք ինչի մասին է, մնացած ներքաղաքական հարցերին մշտապես պատրաստ ենք պատասխանալու։ Մենք փողոցից տուն չենք գնացել, որ հիմա էլ քննարկենք վերադառնալու հարցը, ցանկացած պահի Հիշատակի երթը, ինչպես նշեցիք, ջահերով երթը, գլխավոր ուղերձը այս տարվա նախորդ տարիներից տարբերում է, այդպես իշխանության ուղերձները, դե գիտենք, որ տարբերվում են, առաջնահերթություն չի։ Գլխավոր ուղերձը որ շատ հստակ է, որ մենք տեր ենք մեր դատին, հայ ժողովրդի հավաքական իրավունքներից մենք չենք հրաժարվելու։ Հայաստանի Հանրապետությունը չի ունենալու նոր սահմանադրություն, որը կհրաժարվի անկախության հռչակագրից եւ չնայած թշնամական ճնշումներին, Հայաստանի կառավարության հակահայ եւ ուրացման քաղաքականությանը, հայ ժողովուրդը ունի այլ տեսակետ։ Մենք հիշում ենք, չենք կարող մոռանալ մեր ինքնությունը, տեր ենք մեր իրավունքներին եւ այս ներկայությամբ, այս ծավալը մեկ անգամ եւս դա փաստում է։
Սա է մեր ուղերձը ամբողջ աշխարհին, որ չնայած մեզ ցեղասպանել են, մեր հայրենիքը նվաճել են, մեր եկեղեցիներն ու պատմամշակութային ժառանգությանը տիրացել են, որպեսզի մեզ ոչնչացնեն, մենք ոչ միայն կանք պայքարում ենք ու տեր ենք մեր իրավունքներին, այդ թվում նաև տեր ենք մեր պահանջատիրությունը։ Բազմաթիվ երկրներ ընդունել են հայոց ցեղասպանությունը։ Ինչպես է կարծում, միջազգային ճանաչման գործընթացը կանգ է առել եւ առհասարակ ինչ պետք է լինի։ Եթե Հայաստանի Հանրապետության իշխանություններն են ուրանում այս պարագայում դաշնակցություն իբրև համահայկական կառույց, որ երկար տարիներ ամբողջ աշխարհում պայքարել է ցեղասպանության միջազգային ճանաչման համար եւ հսկայական աշխատանք է արել, այսօր մենք երկու ճակատով ենք պայքարում։ Այսօր մենք մնացել ենք միայնակ այս պայքարի մեջ, քիչ չի, նաև պետությունն է մեր դեմ աշխատում։ Այս իմաստով բնական է, որ եւ միջազգային ճանաչման գործընթացն է կանգ առնել։ Այս մարդիկ ուզում են ընդհանրապես այս խնդիրը փակեն, այս հարցին չի մասնակցում։ Երբևէ հայոց ցեղասպանությունը կճանաչի, որ դեպքում կճանաչի։ Տեսեք, այնպես պետք է անենք, որ ճանաչի։ Եթե մինչև հիմա չի ճանաչի, դա չի նշանակում, որ պետք է մենք ուրանանք կամ մոռանանք։ Ուրանալ, հրաժարվել այդ պահանջից նշանակում է լվանալ Թուրքիայի այրունոտ ձեռքերը, լեգիտիմացնել այն ցեղասպանությունը, որ իրականացվել է Արցախում եւ Արևմտյան Հայաստանում մեր նկատմամբ։ Չխոսել այդ մասին, չբարձրաձայնել, չպայքարել նշանակում է ինչ որ անում է այս կառավարության նստած անձը։ Լվալ Թուրքիայի եւ Ադրբեջանի այրունոտ ձեռքերը եւ լեգիտիմացնել են ցեղասպանությունը, որ տեղա ունեցել մեր նկատմամբ։ Վերջին 100 տարվա մեջ մեր սեփական հայրենիքում Թուրքիան եւ Ադրբեջանը մեզ երկու անգամ ցեղասպանության են ենթարկել։ Հիմա չպայքարել դրա համար, չներկայացնել ինքը իմիջիալից ունի նաեւ կանխարգելիչ նշանակություն։ Դատապարտումը նաեւ ունի կանխարգելիչ բնույթ հետագա ագրեսիայից խուսափելու։ Պարոն Սաղաթելյան, դուք ջահերով երթի ուղերձի մասին կարևորեցիք, որը փաստենք, որ ցայտնոտի մեջ է գցում օրվա իշխանության, այո, այս մասով ինչ կասեք, ասենք ուրացման քաղաքականությունը իշխանության հասել է նրան, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ չպետք է թշնամանանք, առհասարակ մեզ թշնամիներ պետք չեն, այս մասով Ես հիմնական ուղերձը ասեցի, ինչ ասում Նիկոլ Փաշինյանը, ընդհանրապես այլևս ինչ չի հետաքրքրում եւ մեր ժողովրդի հետ ինքը կապ եւ առողջություն չունի։ Նիկոլ Փաշինյանը հայ ժողովրդի տեսակետը չի